Սերժանտ Գևորգ Սարգսյանն իր զինընկերոջ հետ զինված ուժերի 15-րդ Սպարտակիադային մասնակցելուց առաջ Պասկամարտի վերջին փորձն է անում արդեն տեսախցիկի առաջ։ Նաև իր 35 ընկերները ներկայացնում են Պաշտպանության բանակի 18-րդ դիվիզիայի առաջին պաշտպանական շրջանը։ Մենք եկել ենք ոչ թե ուղղակի մասնակցելու, այլ եկել ենք միայն կրելու համար։ Հաղթանակի բերկրանքը եւս մեկ անգամ վայելելու համար 15-րդ Սպարտակիադային է մասնակցում նաև 22 ամիս ծառայության մեջ գտնվող 5-րդ բանակային կորպուսի ավագ սերժանտ Գրիգոր Մանուկյանը։ Նա երկրորդ անգամ է մասնակցում համաբանակային Սպարտակիադային, արդեն կրծքին կրելով բազմաթիվ պարգևներ։ Կրոսաբասկ ենք մասնակցում։ Ուսով ենք, որ աղթելու ենք, մեդալները տանում ենք մեր կորպուսի։ 400 ժամկետային զինծառայողներ, սպաներ եւ ենթասպաներ 15-րդ Հոբելյանական համաբանակային Սպարտակիադային կներկայացնեն 10 մարզաձև։ Սպարտակիադան անցկացվում է 3 փուլով՝ ներզորամասային, ներկորպուսային եւ համաբանակային։ Սպարտակիադայում մենք ընտրում ենք մեր լավագույն մարզիկ զինծառայողներին, որոնք ներկայացնում են զինված ուժերը, ԱՊՀ մասնակից պետությունների Սպարտակիադաներին։ Սա զինվորին ուժեղացնում է եւ ֆիզիկապես, եւ կամային հատկությունները, եւ հոգեբանական։ Ըստ Արման Դավթյանի, նախորդ Սպարտակիադաների համեմատ 15-րդ տարբերվում է նրանով, որ մասնակցում են նաեւ սպաներ։ Ներկայումս զինված ուժերում այդ խնդիրը կա, որ սպաները ֆիզիկական պատրաստության որակները ավելի բարձրացնել։ Սպարտակիադայի հաղթողներին սպասվում են նաեւ մրցանակներ։ Մրցանակները լինելու են եւ նվերների, եւ մեդալների, եւ պատվոգրերի, եւ գավաթների, եւ նաև ազատ արձակուրդների տրամադրման տեսքով։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սերգեյ Սարվազյան, ԱԻՊ։